Ամեն անգամ կոտվածի ձերմի բան ես դուտանում, ամեն անգամ երբ տեսնում եմ իչքան շատ է դերմնում, զարմանում եմ, թե ով շրայլ իչքան շատ ես ինձ տվել, իչքան շատ եմ դեր քեզ տալու, որ միանանք մենք նորից, շնորհավորում ենք բոլոր պոեզիայի հետ կապ ունեցող մարդկանց, որովհետև նրանք էլ իսկապես ասում շատ բան են ստացել, այդպես ասում էր Թումանյան այդ քարյակը, և 1999 թվականին ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր համաժողովի 30-րդ նստաշրջանի ժամանակ որոշեց, որ հենց այսօր մարտի 21-ը պետք է նշվի պոեզիայի օր։ Այդ որոշվեց առաջին անգամ նշվել Փարիզում, որտեղ գտնվում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի գրասենյակը։ Բարի լուսաբաց թող այսօրվա հետ միասին բացվեն բոլոր սպասումները, բոլոր դրական նպատակներին անպայման տրվեն ճիշտ լուծումներ։ Այսօր 2016 թվականի մարտի 21-ն է, և իհարկե միանալով այդ կարի շնորհավորանքներին ողջունում շնորհավորում ենք բոլոր նրանց, ովքեր ոչ միայն ստեղծագործում են հենց պոեզիայի մեջ, առհասարակ նրանց, ովքեր սիրում են ընթերցել պոեզիա և իրենց համարում են այո պոեզիայի սիրահարներ։ Ու իհարկե գլխավորությամբ Լորետի բոլոր պոետների, բոլոր ստեղծագործողների, բոլոր գրողներին մենք ողջունում ենք ու մաղթում բարի ստեղծագործական օր, գուցե հենց այսօր լավագույն ստեղծագործությունները ծնվեն, չէ՞։ Եվ ասում եմ, որ Լորեն դրա համար նպաստավոր հող ունի։ Այո, եւ տալիս ասում չես կարող չտեսնել այս բնությունը եւ չգրել։ Միանշանակ։ Եվ պոեզիան իսկապես կարող է պատասխանել ժամանակակից մարդու բոլոր սպասելիքները, համատեղելով իրականությունը հոգևոր ներաշխարհի հետ։ Հենց այսպես էին ասում լավագույն պոետները ու աշխարհի մեծանուն պոետները, եւ սա կապելով իհարկե այն ամենի հետ, որ պոեզիան ինչ ժամանակաշրջան էլ որ եղել է, իր ինքնուրույն ու հատուկ ինքնատիպ տեղը ունեցել է մշտապես, և յուրաքանչյուր ոք, եթե մոտ է եղել գրականությանը, որևէ ստեղծագործություն, որևէ պոեզիա, որևէ նմուշ ունեցել է իր գրադարանում։ Եվ հիմա թեև քիչ են կարդում, բայց ամեն դեպքում մեր ժամանակներում էլ կան շատ տաղանդավոր գրողներ, և ամեն դեպքում անհնար է նրանց կողքով անցնել։ Գուցե հիմա էլեկտրոնային տարբերակն է եկել, մշտապես հիշում եմ օրինակը, երբ փորձում էր համատականներ տանել հեռուստատեսությանը ընդլայնման ու նաև թատրոնի ետ ընդլայնման հետ, այսպես չակերտավոր, իսկապես յուրաքանչյուր ժամանակ որոշում է իր դերը, բայց դրան զուգահեռ նաև մնայուն են մնում այն արժեքները, որոնք իսկապես մնայուն են։ Եթե այսօր մարդիկ պոեզիա չեն կարդում գրքով, ուրեմն էլեկտրոնային տարբերակով գուցե նրան գտնեն։ Մի խոսքով ողջույններ, շնորհավորանքներ բոլոր նրանց, ովքեր գրականության մոտ են, ովքեր պոեզիային մոտ են, և պոեզիայի համաշխարհային օրը փոքր հրատարակչություններին մասնավորապես ավելի մեծ հնարավորություններ է տրվում իրենց ընթերցասերներին ավելի մոտ լինելու, տարբեր միջոցառումներ կազմակերպելու և օրը յուրահատուկ ձևով նշելու համար։ Եվ կարծում եմ արժե նաև շնորհավորել բոլոր գրական թերթերին, խմբագրություններին հենց օրվակապակցությամբ։ Անշուշտ։ Իսկ այժմ մեզ մի գեղեցիկ տեսահոլովակի մատուցում մեր սիրելի ռեժիսորը, որից հետո մնացեք մեզ հետ, մենք վերադառնալու ենք։ Բարի լուսաբաց բոլորին։ Բարի լուս։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք եթերային աշխատանքը, և սիրով ողջունում ենք այս պահին բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, Fortuna TV-ը, և սա մեր պաշտոնական կայքեթն է, որտեղ մեր բոլոր հաղորդումները կարող եք փնտրել ու գտնել։ 3w.fortunatv.am-ի ձեռք գործում է նաև YouTube-ի մեր տիրույթը Fortuna 1 TV, այստեղ ևս կարող եք գտնել հաղորդումները Fortuna Marzain-ի, այդ ունև բաց սենյակը, ինչպես նաև մեզ կարելի է հետևել հենց այսպես պարս հասարակ տարբերակով, միասում ենք հեռուստացույցը ու փնտրում Fortuna Loro Marzain հեռուստաընկերությունը, բոլորին ասում ենք բարի առավոտ, ու հատկապես ողջունում աշխարհի բոլոր փոքրիկներին ու նաև բոլոր մեծիկներին, ովքեր սիրում են տիկնիկային ներկայացումներ, այդքան սիրում ես տիկնիկային ներկայացումներ, և արդյոք լինելով նաև արվեստի այդ ճյուղում, եթե խաղացել ես տիկնիկային ներկայացման մեջ։ Տիկնիկային ներկայացման մեջ չէ, ոչ, չեմ խաղացել, թեև իհարկե հետաքրքիր է, բայց որ ասեմ, շատ մեծ սեր ունեմ այդ արվեստի նկատմամբ, դա ցատուկ չէ, դա փոքր ժամանակ բնական է, շատ սիրելի է հասկանալ։ Փոքր ժամանակ հաճախ երեխաները փորձում են հասնել բեմ ու տեսնել, թե ինչ է կատարվում այնտեղ, իհարկե կրահելով, որ դրանք ընդհանրապես տիկնիկներ են, այնուամենայնիվ փորձում բացահայտել, թե ով կա այդ տիկնիկների ետևում։ Ես ինձ միանգամ նման հիշում եմ մեր մանկության տարիներին, հատկապես եթե թեկուսատրոն չէին գնում, բայց մեր երեկոյան բարի գիշերի հաղորդումները հենց տիկնիկներով էր լինում։ Այո, միանշանակ։
Եվ հենց այսօր տիկնիկային թատրոնի միջազգային օրն է։ Բարեկամներ, թատրոնի այս տեսակը սկզբնավորվել է հնագույն ժամանակներում, ակունքներից կախված է եղել նաև հեթանոսական ցուցակատարությունների հիմքը, կրոնական մեծ տիրալ ներկայացումների հետ կապ հաստատելով։ Տիկնիկային թատրոններ դեռ մեր թվարկությունից առաջ են գործել եւ հին Եգիպտոսում, Չինաստանում, Հնդկաստանում, Հունաստանում եւ հին աշխարհի մյուս երկրներում։ Հնում մարդիկ աստվածներին փառաբանելով արձանիկներ են պատրաստել փայտից, ծեփեր, կավից կամ ձևեր կաշվից ու ճրագի լույսի տակ ձգված պաստառի վրա ցուցադրել ստվերապատկերներ։ Հենց այստեղից է գալիս հիմքը նաև տիկնիկների միջոցով մարդկանց ուշադրությունը վերցնել, գրավել եւ մասնավորապես փոքրիկների, որովհետեւ այդ շարժը հենց առաջին հերթին գրավում էր փոքրիկներին։ Եվ հատկապես հարավային Աֆրիկայի, Ամերիկայի հարավարևելյան Ասիա երկրներում շարունակում են ցուցադրել այնպիսի ներկայացումներ, որոնք հենց ծիսակատարությունների հետ են կապված եւ մասամբ տիկնիկային թատրոններում են առկա։ Թեև շատ վաղուց հնուց ի վեր կա այդ արվեստը, բայց պրոֆեսիոնալ թատրոններ մեծերի եւ մանուկների համար ստեղծվել է 20-րդ դարի առաջին քառորդում եւ հիմնականում այն կատարվում է 4 տարբերակով՝ մատներով, թելերով, ձողերով եւ ստվերապատկերներով։ Ձողով եւ մատներով հիմնականում նույն սկզբունքով է արվում, երկարացվում է հագուստը, որպեսի չերված ձեռքը կամ ձողը տակից, ստվերապատկերը հիմնականում լինում է մատնաչափից մինչև մարդու հասակի կարող է հասնել ստվերապատկերի այդ տեխնիկային, հիմնականում տափակ է լինում, իսկ հաջորդը բնականաբար արդեն շատ հայտնի խամաճիկների կամ մարիոնետների տարբերակն է, այն խաչաձև փայտիկները, եւ դերասանը կարող է մի քանի հատ իր ձեռքում պահել եւ անգամ նրան կարող է պարեցնել պտտելով կամ ընդենք տարբեր աստիճանի բարձրացնելով միջացնելով շարժներից, այո։ Անշուշտ։ Այ հիմնականում այս 4 տարբերակներն են, որ գործում են տեխնիկային արվեստի հետ կապված։ Իսկ հաստվերային տեխնիկային թատրոնը հայրականություն մտավ ավելի ուշ միջնադարում, բարեկամներ, իսկ հա Կարագյոզ, որը թուրքերենից թարգմանաբար նշանակում է Սևաչյա, դա տեխնիկային ներկայացումների ամենահայտնի հերոսն էր, որ իր անվանպ էլ հատկապես 21-րդ դարում յուրահատուկ ներկայացումներ ստեղծվեցին եւ սեփական ավանդույթներ կենցաղի ու բարքերի հետ միասին Սևաչյա հերոսը մուտք գործեց իրականություն եւ մեր ժամանակաշրջան, համասնավորապես 21-րդ դար։ Ահա այսպիսին է տիկնիկային թատրոնի մի փոքր հատվածը, իհարկե ամբողջ եթերի կարող ենք խոսել, որովհետեւ պատմական զգալի ուղիկը, այն ամենայնիվ մենք ողջունենք հատկապես Հայաստանում գործող բոլոր տիկնիկային թատրոնների աշխատակազմերին, դերասաներին, մասնավորացնելով իհարկե նաև Լոռու մարզին, եւ բոլորիդ մաղթենք այսօր հատկապես հաճելի աշխատանքային օր, հեշտ չէ աշխատել փոքրիկների հետ, այն էլ այնպես անել, որ նրանք իսկապես ծիծաղեն։ Շատ հետաքրքիր է նաև տիկնիկների մազերը, որոնք շատ հետաքրքիր եւ հումորային կարող են ստեղծել, շնորհավորում են նաեւ բոլոր տիկնիկագործներին, եւ նաեւ այժմ պետք է հետևենք մարդու մազերի վարսահարդարմանը, եւ այս տեսանուվակում կտեսնենք բազմաթիվ հմտություններ, դիտենք եւ վերադառնանք։ Մեսեք մասել։ Ցելիերսայ տողներ, մեր 21-րդ դարի հիմնական խնդիրներից մեկը առողջության հարցում նաև Դաունի համախտանիշն է, այսօր նաև Դաունի համախտանիշի դեմ պայքարի միջազգային օրն է, այն իհայտ է եկել երբ երեխան ունի 21-րդ քրոմոսոմի լրիվ կամ մասնակի հավելյալ կրկնօրինակ։ Դաունի համախտանիշը առաջին անգամ նկարագրել է անգլիացի բժիշկ Լեգդոն Դաուն 1876 թվականին, եւ հենց նրանով էլ կոչվել է համախտանիշը։ 1867 թվականին անգլացի գիտնականների կողմից այն ստացավ իր ամբողջական նկարագիրը։ Տրիսոմիա 21-ի առաջացման պատճառները դեռևս անհայտ են, սակայն հետազոտությունները ցույց են տալիս, որ հավանականությունը աճում է կնոջ տարիքի հետ, այսինքն հիմնականում այն երեխաները, որոնք ծնվում են իրենց 35 կամ ավելի բարձր տարիք ունեցող մայրերից, հիմնականում այս ախտանիշը գալիս է այդ դեպքում։ Դաունի համախտանիշ ունեցող երեխաների 80%-ի մայրի տարիքը փաստորեն հիմնականում գտնվում է 35-ից բարձր։ Ամբողջական գիտական հետազոտություն չկա, որ ցույց տա, որ Դաունի համախտանիշը պայմանավորված է շրջակա միջավայրի գործոններով կամ ծնողների գործողություններով հղիությունից առաջ եւ դրա ընթացքում։ 21-րդ քրոմոսոմի լրիվ կամ մասնակի լրացուցիչ կրկնօրինակը կարող է ցակել թե երեխայի հորից եւ թե մորից, Եվ ոչ ժառանգական ձևով նաև։ Դաունի համախտանիշի 3 տեսակներն էլ կապված են գենետիկական վիճակի հետ, սակայն դրանց 1%-ի դեպքում է համախտանիշը ժառանգաբար փոխանցվում։
Տրիսոմիա 21-ը եւ մոզաիցիզմը ժառանգական չեն, իսկ տրանսլոկացիոն դեպքերի 1/3-ում ժառանգաբար է փոխանցվում, ինչպես էլ կազմում է Դաունի համախտանիշի բոլոր դեպքերի 1%-ը։ Ինչպես արդեն խոսքում Էդգարն նշեց, այո, Դաունի համախտանիշը 3 տարբերակով է արտահայտվում, եւ տրիսոմանիա 21, տրանսլոկացիա եւ մոզաիցիզմ։ Եվ աշխարհի զարգացած երկրներում հենց շատ աշխատանքներում ներգրավում են, հասարակական աշխատանքներում ներգրավում են նաեւ այն մարդիկ, ովքեր ունեն Դաունի համախտանիշ։ Եվ կհիշենք նաև Եվրատեսիլ 2015-ը, որի շրջանակներում ռոք խումբ էր ներկայացված, և այս ֆինլանդական ռոք խմբի մասնախոսքը գնում, և այս խումբը փաստորեն ներկայացուցիչները հենց տարապում էին Դաունի համախտանիշով, և նրանց ասելիքը նաև այն է, որ մենք էլ ձեզնից ինչ-որ մեկն ենք, որ չի կարելի առանձնացնել և տարբերել, չնայած որ նրանք ունեն այլ համախտանիշ և այլ խնդիրների են հաճախ բախվում։ Եվ հենց աշխարհի շատ երկրներում, համայնքային կազմակերպություններում, դպրոցներում, առողջապահական հաստատություններում և զբաղվածության կենտրոններում աշխատում են նրանք, ովքեր ունեն Դաունի համախտանիշ, փորձելով նաև ժամանցային ծրագրերում ներկայացնել նրանց, որովհետև Դաունի համախտանիշը անտեսվելով կարող է ավելի շատ հիվանդության խորոսրացումներ իր մեջ ներառել։ Եվ հատկանշական է նաև այն, որ աշխարհի շատ հաստատություններում, մանկատներում, այդ թվում նաև Հայաստանում, փոքրիկների զգալի մասը հենց Դաունի ախտանիշ ունեցող երեխաներն են, որովհետև ծնողները և բժշկությունը այնպես է հորդորում, այսպես ասած չակերտավոր, որ երբ արտահայտվում է Դաունի համախտանիշը փոքրիկների մոտ, միանգամից մանկատուն են հանձնում երեխաներին։ Եվ հատկանշական է նաև այն, որ համաձայն աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության տվյալների 2014-ին դեռ Դաունի համախտանիշ ունեցող 22 երեխա հենց տեղափոխվել էր հայաստանյան մանկատներ։ Միջազգային մամուլն անդրադարձել է նաև Հայաստանում ստեղծված այն իրավիճակին, գրելով, որ Հայաստանում ամոթ է Դաունի համախտանիշ ունեցող երեխայի ծնող դառնալը։ Իհարկե, սա կարծում եմ ամոթ է ավելի շատ նման բաների մասին բարձրաձայնելը և խոսելը, այն ամենայնի աշխարհը և առողջապահական միջազգային մի շարք կազմակերպություններ փորձում են անպայման տանել միջոցառումներ, ծրագրեր ծնողների տեղեկացության մակարդակը բարձրացնելու համար, որովհետև դա ավելի շատ տեղեկացվածության մակարդակի արդյունք է, քան ինչպես հասկացանք ժառանգական կամ այլ ֆակտորների, իհարկե նաև ծնողի տարիքային չափը գոյություն ունի։ Անհետ ենք կարծում միայն սա ծնողներին չի վերաբերում, պայքարի օրն է, և կարծում եմ մենք յուրաքանչյուրս պետք է ավելի ուշադրություն դարձնենք այս մեր հասարակության մեջ, այո իհարկե, և գուցե հենց ընտանիքում նրանք չունենան նման վերաբերում, բայց շրջապատում կարողանան գտնել այնպիսի մարդիկ, որ իսկապես նրանց կժպտան, թևեր կտան և ավելի շատ լավ կվերաբերվեն նրանց։ Եվ վիճակագրությունը նաև փաստում է, որ կապ չունի, որ ծնողների մոտ գուցե հայտնաբերված լինի Դաուն համախտանիշի փոքրիկներ, և ճիշտ հակառակը կարող են նաև լինել, և առողջ ծնողներից է ծնվում։ Սա նաև իսկապես տանում է նրան, որ պետք է տեղեկացության մակարդակը բարձրացնել և հասարակության ուշադրությունը այս խնդրի հանդեպ ավելի սևեռելու։ Մաղթում ենք ամենագլխավորը, որ յուրաքանչյուր փոքրիկ ծնվի առողջ։ Իսկ մնացեք մեզ հետ, այժմ Անին ենք հանձնում էստաֆետը, որից հետո կվերադառնանք։ Մինիմալիստական լուքեր գարնան համար։ Ողջույն։ Արդեն ոչ ոքի համար գաղտնիք չէ, որ նորաձևությունը մշտապես կրկնվում է։ Որոշակի դետալներ իհարկե փոխվում են, բայց հիմնական սկզբունքները մնում են նույնը։ Այս նոր եկող սեզոնի տենդենսները երիտասարդների համար նոր ու անսովոր կլինեն, բայց ավելի հասուն տարիքի մարդկանց համար դա պարզապես նոստալգիա է։ Իհարկե, ոչ բոլորն են հիշում, թե ինչ հանդերձանքներ էին հագնում 90-ական թվականներին, սակայն դիզայներներն իրենց հիմնական հավաքածուներում ընդգրկել են հենց այս ժամանակաշրջանի ոչն ու նորաձևությունը, վերցրել նրա առանձնահատկությունները։ Այս նոր սեզոնը աչքի կընկնի իր վառ և թեժ հագուստներով, ինչպես նաև կառանձնանա հանդուգն ու համարձակ լուծումներով։ Ինչպես միշտ, ամենապարզ իրերից ստեղծված համադրությունները կլինեն գալիք սեզոնի ամենագլխավոր տենդենսներից մեկը։ Յուրաքանչյուր կին և աղջիկ, անկախ տարիքից և գործունեության ոլորտից, պետք է իր զգեստապահարանում ունենա սպիտակ դասական վերնաշապիկ, ինչը շատ հարմար է ինչպես գործնական հանդիպումների ժամանակ կերպար ստեղծելու համար, այնպես էլ առօրյայում կրելու համար։
Ուղիղ ձևածկով տղամարդու ոչ հիշեցնող այս վերնաշապիկները անսահման զգազմունքայնություն ու կանացիություն կհաղորդեն յուրաքանչյուր կնոջ։ Նորաձևության դիզայներները թելադրում են իրենց կարծիքը այս առումով և ավելի շատ շեշտ է դնում են հանգիստ, բաց գույնի, պաստելային և անփայլ երանգների վրա։ Գալիք սեզոնն իրոք զարմացնելու է իր հանդերձների ձևածքների բազմազանությամբ, ինչպես նաև կտորների և գույների անսպասելի լուծումների համադրությամբ։ Ըստ նորաձևության ինդուստրիայի մասնագետների կանացի զգեստը պետք է լինի ոչ միայն ոճային և հարմարավետ, այլ առաջին հերթին այն միտված է ընդգծելու կնոջ կանացիությունն ու անհատականությունը, ընդգծելու կնոջ կազմվածքի գեղեցկությունը և բնականաբար խորամանկորեն թաքցնելու նրա բոլոր թերությունները։ Անկախ ոճից կանացի զգեստը պետք է ընդգծի և գրկի մարմինը, բայց ոչ շատ ուժեղ, որպեսզի չառաջացնի անհարմարություններ։ Իսկ ինչի հետ հակնել նորաձև տրենդային բոթասները։ Վաղուց արդեն այս սպորտային կոշիկները դուրս են եկել մարզասրահներից և սկզբում հայտնվել նորաձևության պոդիումներում, այնուհետև յուրաքանչյուր նորաձև աղջիկա առօրյա զգեստապահարանում։ Բոթասների և կանացիրերի համադրությունը վաղուց արդեն դադարել է հարցեր առաջացնել և անցորդների զարմացական հայացքների պատճառ դառնալը։ Բոթասները կարելի է կրել ինչպես ընդունված տարբերակի ջինսերի, այնպես էլ զգեստների, կիսաշրջազգեստների և նույնիսկ դասական կոստյումների հետ։ Հարմարավետություն և պարզություն, սա է այժմ թելադրում նորաձևությունը, կհանդիպենք։Գործ ընկերները շփվում են միմյանց հետ, ես ուզում եմ սիրով ներկայացնել, որ ժամանակն է Գանեին բարի լույս ասել։ Բարի լույս։ Բարի լույս, սիրով կշփվեմ նաև քո հետ, հետ կարո նույնպես ես թվում է։ Այո, ինչպես ես։ Շատ լավ եմ, դուք ինչպես եք։ Ինչ ենք խոսելու ես այսօր։ Հուսամ դուք կարնանային եք, կխոսենք կարնանային ես արդեն ամառայինների ինչպես տեսնում դու են։ Այո, դե քանի որ այդ կարն է կարնանային։ Այո, հուսանք քեզ կհետաքրքրի։ Անշուշտ, անշուշտ, իհարկե, իսկույն և էդ։ Լավ, ուրիշ տարբերակցությունների հետ կա։ Շորք լրացնելուց։ Եվ համեմը կամ գինձը ստացվում են հենց նույն խոտաբույսի չորացրած տերևներից և աստիճանաբար աճում են և գալիս գարնանը հասնում են մեզ, որպեսզի մենք կարողանանք ճաշակել և հասկանանք, թե ինչ լավ օգտակար հատկություններ ունեն այդ խոտաբույսերը։ Իրեն անվանում են կանաչիների թագուհի, եթե ես չեմ սխալվում, ճիշտ է։ Այո։ Իսկ սիրում եք դուք օգտագործել կանաչիների թագուհի թագավորը։ Ես մանկուց չեմ սիրել ոչ կանաչեղեն, ի դժբախտությունից ոչ կանաչեղեն, ոչ սող, ոչ սախտոր, հետո հետագայում մեծ հասակում արդեն քիչ-քիչ խելքի եկա ու սկսեցի օգտագործել։ Դեռևս խելքի չես եկել, շնորհակենք։ Այդ առումով փոքրիկ ջանքեր եմ գործադրում։ Այո։ Դե ուրեմն ջանքերը ավելի մեծ կլինեն, եթե Էդգար դու իմանաս, որ նրա մեջ պարունակվում է, համեմի մեջ պարունակվում է C, B1, B2 և B վիտամիններ։ Ինչ են անում մեր օրգանիզմում։ Մեր օրգանիզմում ամենալավ պրոցեսներն են կարգավորում։ Օրինակ, կարողանում են լեղուղիները շատ լավ աշխատանք այո կարգավորել, նաև այն հանդիսանում է լեղի արտադրող նյութ, նաև, որը իհարկե մեր բարձողությանը, մեր մարսողությանը այո իհարկե շատ-շատ օգտակար է և կարողանում է աղեստամուքսային տրակտի աշխատանքը շատ լավ վիճակի հասցնել։ Բայց ասում են նաև տրամանդրությունը համեմը։ Իսկապես։ Իր բույրով, այո։ Դա նրա երիտասարդական բնավորության հատկանշում է։ Նաև նրա եթերայուղերի մեջ է գաղտնիքը։ Դրա համար էլ բարձրացնում է թե իհարկե իմունիտետը և թե տրամադրությունը։ Այո։ Իսկ ինչի կարելի։ Չի կարելի, իհարկե, չի կարելի շատ չարաշահել, եթե մարդիկ ունեն 12 մատյա աղիքի պրոբլեմներ, ինչպես նաև ստամոքսի խոցի ժամանակ չի կարելի, այո, չի կարելի չարաշահել համեմը։
ինչքանով որ նա օգտակար է, այն օգտակար է, այնքանով էլ կարող է նաև վնաս հասցնել օրգանիզմին։ Պարզապես պետք է մենք հասկանանք, թե երբ ենք օգտագործում եւ ինչպես ենք օգտագործում։ Շատ մարդիկ կան, որ ձկան, մսի եւ բրնձի կերակրատեսակների հետ են խառնում եւ շատ հետաքրքիր համադրություններ են ստանում։ Իսկ կովկասյան խոհանոցի իհարկե շատ-շատ է օգտվում իր բաղադրությունների, բաղադրատոմսերի մեջ կարողանում է լավ օգտագործել համեմը։ Փոքրիկների դիմադրական ինչնո բարձրացնելու նպատակով, այսպես գիտություն հայտնաբերած չեմ լինի, եթե ասեմ, որ համեմը ոչ թե կտրատած են նրանց ճաշիկների մեջ ներառում, այլ նաև հենց ինքը փնտրող։ Իսկ գիտես ինչու՞։ Ինչու՞, այո։ Որովհետև երբ որ մենք դանակով կտրում ենք, այդ փողպատը տանում է երկաթը, փողպատը ինչից որ պատրաստված է դանակը, այն տանում է համեմի եւ առհասարակ, օրինակ, սոխի, սխտորի շատ-շատ օգտակար հատկանիշներ։ Դրա համար խորհուրդ է տրվում, որպեսզի փնջով եւ քանով վիտամինային ողջ պաշար է եւ օրգանական նյութերը հենց ամբողջի մեջ են ներառված եւ կարելի է պատրաստել հենց փոքրիկների դիմադրողականություն բարձրացնելու համար։ Այս դեպքում ուրեմն չկորցրենք առիթ, եթե սեղանին կա համեմ, անպայման օգտվենք եւ զինվենք նրա տված վիտամիններով, ինչպես դոստի շատ օգտակար է մեր օրգանիզմի համար։ Այո։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես, թող որ գարնանային, այսպիսի խոտաբույսերով սարթարված լինի մեր սեղանները եւ մեր դրամատրությունները համեմի նման բարձր։ Համեմի, այո։ Խոտաբույսին նման։ Շնորհակալություն գանի, քեզ էլ մաղթվանք բարի օր եւ մաղթում նաեւ հաջողություն։ Բարեկամներ, այս պահին դարձյալ առաջարկում են երաժշտություն։ Ես ճիշտ եմ ասում, ռեժիսոր։ Ճիշտ եմ ասում, ես ախր միշտ ճիշտ եմ ասում, Էդգար։ Դու ես, որ մեկ շփոթվում ես, բայց ոչինչ կանցնի, Էդգար ջան։ Ոչինչ չթեթար։ Հարգելի հեռուստատեսի տողներ, ճիշտ ժամանակն է, որ ներկայացնենք հյուրասրահը, բացենք հյուրասրահի դռները եւ ներկայացնենք մեր հյուրին։ Մեր հյուրը բազմիցս եղել է մեր տաղավարում, բայց այս անգամ խոսելու այլ թեմայով եւ այլ ասելիքով ու հետաքրքիր նորություններով։ Համլետ Գյուլզացյանն է բացենյակի տաղավարում, դերասան եւ մնացած այլ տիտղոսների մասին խոսենք ընթացքում բարի առավոտ։ Բարոյին, դրամատրությունը ինչպես միշտ շատ լավ, ես առավոտները սիրում եմ լավ դրամատրությամբ դուրս գալ տնից, որովհետև դա ինձ շատ է անհրաժեշտ։ Ես ինձ համար չեմ ապրում, ինձ համար չեմ աշխատում, դա օգնում է ինձ մյուսներին ժպտալ եւ դրական լիցքեր հաղորդել։ Այն որ դրական եւ էներգիա ավելացում պետք է լինի ձեր առավոտները, այլ ինչ տարբերակներ կան ուրիշ, որ ամեն առավոտ պետք է անպայման դա անեք, ասենք սուրճ, թեյ, վազք, չգիտեմ։ Դա դրանք միանշանակ, ըստ հերթականությամբ, ես մի անգամ եթերներից մեկում նորից ասել եմ, հիմա կկրկնեմ, ամեն առավոտ ես կանգնում եմ հայելու առաջ, նախասում եմ ինքս ինձ բարի լույս, ժպտում եմ, լայ։ Ո՞նք քեզնից գեղեցիկ։ Միակ դու ես աննման այսպես, հա։ Էդգար, դա դու ես ասում, դա ես չեմ ասում։ Թող դու ասեմ, ես ինչ եմ ասում։ Ժպտում եմ, լայնեզեր, բարի լույս եմ ասում ինձ, ու ասում եմ, որ այսօր պետք է լինի ավելի լավոր, քան երեկ էր։ Եվ կարծես թե երբեմն շփոթվում եմ, բայց երբեմն նաև ճիշտ է լինում։ Իդեպ մի շապատից մեր մասնագիտական տոնն է, բայց այսօր նաև քո մասնագիտական, նաև մի ուրիշ առումով մասնագիտական տոն է տեխնիկային թատրոնի հետ կապված, որի առումով շնորհավորում եմ։ Այո, այսօր տեխնիկային թատրոնի միջազգային օրն է։ Շատ շնորհակալ եմ։ Իհարկե խոսենք կապված, թե ինչ նպատակով եք հասել Թեհրան, ինչպես վերադարձաք Թեհրանից, բայց այսպեսի մի հարց ասում եմ, որ ամենախիստ ու ամենապահանջկոտ հանդիսատեսը փոքրիկներն են, որքանով է ձեզ մոտ ստացում խլել, վերցնել այդ էներգիան եւ արդյոք կապված է դա, այո, էներգետիկ դաշտը կապված է հենց նայած որ փոքրիկների հետ է ավելի շատ նաեւ աշխատում։ Միանշանակ համաձայն եմ այն մտքի հետ, որ ամենախիստ հանդիսատես փոքրիկներն են, նրանց համար բեմադրություն անելը շատ դժվար գործ է։ Կարճ կոնկրետ 4 տարի անում եմ, բողոքներ չի եղել եւ կարծում եմ առաջիկան դժվար էլ թե լինի։ Ստացվում է, ես սիրում եմ փոքրիկների համար աշխատել, որովհետեւ իմ բեմադրությունները ես նայում եմ որպես մուլտֆիլմ։
Եվ ի՞նչն է այդ աչքիր սովետական ժամանակների մուլտֆիլմ։ Ոչ հիմիկվա։ Ո՞ն է ամենասիրելի մուլտֆիլմը, որ ամեն անգամ խաղալիս, նաև ներկայացնելիս հիշում է գուցե։ Ամեն անգամ տարբեր են, բայց ես պետք է ասեմ, որ սովետական ժամանակների ինձ համար հայկական մուլտֆիլմերի մեջ երևի թե ամենասիրելին Պույպույ մկնիկն է, որը որի շատ երաշտական, շատ գեղեցիկ նկարված, ինչ-որ հետաքրքիր հերոսներով եւ այլն եւ այլն, բայց կան նաեւ ռուսական մուլտֆիլմեր, որոնք որ չհիշելը պարզապես մի քիչ անցագործություն կլինի։ Երբեմն լինում է, ամեն անգամ օրինակ երբ բեմադրում էին երեք խոզուկները, իմ աչքի առաջ գալիս էին հենց ռուսական մուլտը, երեք խոզուկների այդ աշխուժությունը, այդ հետաքրքիր իրավիճակը, մի խոսքով օգնում է, օգնում է իմ դրական լիցքերը երեխաների համար բեմադրություն անելու։ Հայոց ջան, դրամատիկ թատրոնի դերասանի համար շատ հեշտ է, շատ ավելի ընկալելի է այն մթնոլորտը, դա հայացքերի միջոցով նաև հանդիսատեսի հետ կապը։ Այս դեպքում երբ որ դու չես լսում նրանց, դժվար չի արդյոք խաղալ նրանց համար։ Ես ասեմ, որ վերջի 3 տարին ես արդեն չեմ խաղում, ես արդեն հիմնականում բեմադրում եմ, եւ հաշվի առնելով իմ զբաղվածությունը կապված Իրանի իսլամական հանրապետություն մեկնելու հետ, ես հիմնականում զբաղվում եմ ռեժիսուրայով, բայց ժամանակին խաղացել եմ եւ ասեմ, որ երևի թե տեխնիկային ներկայացման ժամանակ դու ավելի լավ ես զգում հանդիսատեսին, քան դրամատիկի ժամանակ, որովհետեւ դրամատիկականի ժամանակ գոյությունն է այսպիսի մի հասկացողություն, դու ինքդ լավ գիտես, նայել չտեսնել հասկացողությունը, դու դալիճը չես տեսնում, քեզ համար չորրորդ պատ է աշխատում եւ այլն եւ այլն, բայց շիրմայի հետևում, երբ որ դու տեխնիկավարությամբ ես զբաղվում, դու լսում ես անգամ երեխայի շնչառությունը, ամենայն անկեղծությամբ, այնքան պարզ լսվում է դա, ու դա քեզ կամ ստիպում է, որպեսզի դու մի քիչ ավելի, ասենք, կերպարը մի քիչ ավելի աշխուժացնես, կամ ընդհակառակը մի քիչ ավելի թույլացնես, կամ եւ այլը եւ այլը, այսինքն հանդիսատեսի ստիմուլը գալիս է տեխնիկավարին, անգամ շիրմայի հետևում կանգնած։ Գնանք Թեհրան։ Ինչ կար այնտեղ։ Ինչ նպատակով հասա։ Այ, ինչ կար Թեհրան, ինչ կար, ինչ չկար Թեհրան, ամեն ինչ էլ կար։ Սկսեց համագործակցությունը Իրանի իսլամական հանրապետության շատ, այսպես ասեմ, շատ հարգի ինստիտուտներից մեկում, որտեղ սովորում են դերասան և վարպետություն և ռեժիսուրա, դա Բահար Իդեա արտիստիկ ինստիտուտն է։ Անցած տարի 2015 թվականին ես հրավեր ստացա այդ ինստիտուտում դասախոսելու դերասանի վարպետություն և ռեժիսուրա։ Սկզբում գնացինք որպես վարպետաց դասեր, այսինքն հրավիրված էի զուտ վարպետաց դասեր Ստանիսլավսկի և այլը և այլն, Բրեխտ, բայց չգիտես ինչի շատ արագ սկսեցինք, ուրեմն, իրար հասկանալ, աշխատում էի թարգմանչի միջոցով, բնականաբար, որովհետև ուսանողները սպարսիկներ էին։ Եվ ուրեմն, չգիտես ինչի դասընթացի հենց կեսում ինձ կանչեցին եւ առաջարկեցին պայմանագիր։ Եվ հիմա կարելի ասել այդ պայմանագրի շարունակությունն է։ Ես այս անցած տարի եղա սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին, և հենց այնտեղ Թեհրանում ոչ պատահաբար ծանոթացա Հայկական բարեգործական ընդհանուր միության փոխատենապետի հետ, Նժդեհի հետ, որը որ ինքը նաև այդ նույն միության Փարոս Թատերախմբի պատասխանատուն է, և խնդրեց ինձ ազատ ժամանակ տեղի, ուրեմն Թատերախմբի հետ մի քանի վարպետաց դասեր անել, բավականին, չնայած սիրողական մակարդակով, բայց բավականին լուրջ մոտեցում էր թատրոնին, և ամենայն անկեղծությամբ ինձ շատ դուր եկավ այդ թատերախումբը, և ես առաջարկեցի, որ ես ուզում եմ իմ լուման դնել Սփյուռքին, քանի որ Սփյուռքը շատ հաճախ օգնում է Հայաստանին, ես էլ որոշեցի, որպես Հայաստանի մի մասնիկ, օգնել Սփյուռքին, և առաջարկեցի ինձ ծառայություններ, ասեցի, որ ես մեծ հաճույքով կգամ բեմադրություն կանեմ։ Այնտեղ կարգը էսպես է, յուրաքանչյուր հարց դրվում է քննարկման, գոյությունի հատուկ հանձնախումբ եւ այլ եւ այլ, եւ այդ հանձնախումբը շատ արագ, շատ կտրուկ որոշեց, որ խնդիր չկա, մենք շատ ուրախ կլինենք։ Եվ այս տարի հունվարի 20-ին ես մեկնեցի Իրանի իսլամական հանրապետություն, մոտ 5 րոպե, բաղոներություն 5 օր տևեց մեր նախապատրաստական աշխատանքները, և ես սկսեցի բեմադրությունը Հայկական բարեգործական ընդհանուր միության Փարոս Թատերախմբի հետ, որին զուգահեռ նաև Բահար Իդեա
արտիստիկ ինստիտուտի երեխեքի հետ դասընթացներ էի անում։ Եվ պրեմիերա տեղի ունեցավ փետրվարի 17-ին Սուքերյան սրահում, բավականին հետաքրքիր վառ ներկայացում եղել է։ Որի կապակցությամբ շնորհավորում ենք, ես տեսել եմ ներկայացումը եւ ապրեն դերակատարները եւ հետաքրքիր է հետագայում նոր համագործակցության առաջարկ եղավ թե ոչ, ինչպես կզարգանա ընթացքը։ Ուրեմն երևի տեղյակ եք, որ հայկական բարեգործական ընդհանուր միությունը բավականին ծավալուն աշխատանք է տանում ամբողջ աշխարհում, կա եւ Հնդկաստանում, եւ Բեյրութում, եւ Միացյալ Նահանգներում, եւ Լոնդոնում, եւ այլն եւ այլն։ Եվ իրանք շատ սերտ կապված են իրար հետ եւ շատ այսպես ինֆորմացիայի փոխանակումներ է լինում։ Բեյրութում իմացան այն մասին, որ այսպես հրավիրվել է ռեժիսոր, բեմադրություն պետք է լինի եւ միջև այդ ներողություն, միջև այդ Բեյրութի հետ կապը Թեհրանի կար եւ նրանք անընդհատ փորձում էին, քանի որ Բեյրութում չկա թատերախումբը, խնդրում էին Թեհրանից, որպեսզի ներկայացումներ բերեք եւ այլ եւ այլ, եւ հետո իմացան, որ արդեն ես գնացել եմ, նոր բեմադրություն եմ անում, առաջարկեցին, որ որևիցե մի բեմադրությամբ, թեկուզ հենց վերջի բեմադրությունը բերեք մեզ մոտ Բեյրութ։ Եվ փոխատենապետի Նժդեի հետ մենք խոսում էինք այդ մասին, ինքն ասեց, որ ես կուզենամ, որ ամառը հենց այս ներկայացումը վերցնենք եւ գնանք։ Ես նրան առաջարկեցի, ասեցի՝ նույն խմբի հետ ես դնեմ մանկական ներկայացում։ Ցերեք կխաղանք երեխաների համար, երեկոյան մեծահասակների համար, նա ասես ոգևորվեց, հետո խոսեց ատենապետի հետ, բավական հետաքրքիր կին է, ասեմ, նախագահը, ասես նախաձեռնող, ասես յուրաքանչյուր նոր բանին ընթառաջ գնացող եւ այլն եւ այլն, եւ հուլիսի երկրորդ կեսին ես կմեկնեմ Թեհրան, կսկսեմ մանկական ներկայացումը, որին զուգահեռ կգնա նաև ինստիտուտի դասերը, եւ սեպտեմբերի 10-ին նախատեսված է մեր մեկնումը Բեյրութ հյուրախաղերի։ Առայժմ միայն Բեյրութն է, Բեյրութ գնալն է հաստատ, շատ հնարավոր է, որ լինի նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ Լոնդոն։ Շատ լավ։ Այնպես որ ճանապարհորդություն, նոր ճանապարհորդություն է սպասում ինձ ամռանը, բայց որ ինքնաթիռ եմ նստելու, լավ չի։ Չեմ կարողանում։ Ինչ է դա։ Ես կարծում եմ էներգիան կհերիքի նույնիսկ ոտքով գնալու։ Այո, շուտ, եւ անգամ հետադարձ, եւ կարելի է թաբը զրկել։ Ավելի լոգիկից ոչ։ Եվ ավելի տնտեսական։ Անահի, Տովկյանոս։ Ոչինչ, ես թվում այն էներգիան լողալով։ Բաց չի, դա կասարչելով, լողալով կարելի է։ Համլետ հետարքիր է այնտեղի համայնքի մեր կենսակերպը, ինչքանով է տարբերվում այստեղից առանձնահատկություններ։ Շատ, շատ, շատ է տարբերվում։ Չմոռանանք մի կարևոր փաստ, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը դա այն երկիրն է, որտեղ շատ չի կարելիներ կան, եւ այո, եւ շատ չկա։ Նախ ասեմ, որ բացարձակ խայտառակ վիճակում է ինտերնետ հասկացողությունը։ Այնտեղ ուրեմն շատ այսպես սահմանափակ կայքեր կարող ես օգտվել։ Fortuna TV կետը եմ բան։ Միայն։ Fortuna-ն այնտեղ բաց մուտք ունի։ Ասեմ, ամենա ինձ համար ամենազարմանալի, երբ առաջին անգամ գնացել էի, հասարակ բան, եթե դու չունենաս ինչ որ հատուկ ֆիլտր, չգնես ինչ որ հատուկ կայքը, դու անգամ չես կարող YouTube նայել։ Հասարակ բան։ Սա բավականին մեծ դեր է խաղում, որ անգրագիտություն լինի։ Անգրագիտություն ինչ առումով, այսինքն անինֆորմացիա է նախում, այն ինչ որ TV-ն ասում է, վերջ, դա է եւ այդքանն է։ Հյուսիսային Կորեա։ Համանափակ են։ Հա, խիստ համանափակ են երիտասարդները, ինչպես նաեւ մեզ մոտ, այնքան էլ չեն սիրում կարդալ, բայց քանի որ այնտեղ խայտառակ թանկ է ուսումը, շատ թանկ է, եթե Թեհրանում որևիցե մեկը ուսանող է, ուրեմն նրա ծնողները մինիմում միլիոնատեր է, եթե ոչ միլիարդատեր, որովհետև բավականին թանկ է, իսկ եթե թանկ վճարում ես, բնականաբար քեզ ճղում ես, որպեսզի սովորես, շատ մեծ ցանկություն կա սովորելու, շատ մեծ ցանկություն կա դրսի մասին ինչ-որ ինֆորմացիաներ իմանալու, բայց պետք է ասեմ, որ այդ պարսկական ինստիտուտում շատ լուրջ ինձ կոնսուլտացիա տարան, ամենասկզբից մինչև
կոպիտ ասած այսպես թողնեն, որ ես մտնեմ լսարան, շատ լուրջ կոնսուլտացիա տարան, որ այս թեմաների մասին, եթե անգամ կհարցնեն, դուք պարտավոր եք շրջանցել այդ հարցերը, մի խոսքով հիմնականում որոնք որ հարցերը հիմնականում ասենք, օրինակ, ինչպես են ապրում Եվրոպայում երիտասարդները, ինչով ենք մենք տարբերվում նրանցից, եւ այլն եւ այլն։ Եվ ավելին ձեզ ասեմ, ես շատ լավ հարաբերությունների մեջ եմ եւ Չարմահալ միության հետ, որը հայկական միություն է, եւ Արարատ միության հետ, եւ Նայրի միության հետ, եւ հենց բարեգործականը կատեգորիկ արգելված է, որևիցե պարսիկ մտնի հայկական որևիցե համայնք, որպեսզի չտեսնի, թե այնտեղ ինչպես են հագնվում, ինչպես են շարժվում, ինչպես են խոսում, ինչպես են բարևում, եւ այլն եւ այլն։ Տարբերությունը նաև հա, նաև կարող է կենցաղի ապրելու մեջ, կենցաղի ապրելու մեջ էլ շատ լուրջ տարբերություն կա, դե ակամայից եթե մենք այս գեղեցիկ արևածաղի կտանենք, դնենք անապատում, ինքը ստիպված կսկսի ադապտացվի անապատի պայմաններին, հիմա նրանք էլ այնտեղի հայրը, բայց պետք է խոստովանեմ, որ հայկական համայնքները շատ ակտիվ են, շատ ունեն եւ թատերական խմբեր, եւ ասմունքի խմբեր, եւ պարային խմբեր, ունեն իրենց թերթը, Թեհրանում կա Ալիք օրաթերթը, իդեպ ասեմ, շատ էսպես ձերքի ձերք խլվող օրաթերթ է, որովհետեւ ամբողջ հայկական ինֆորմացիան գալիս է այդ Ալիքի միջոցով։ Բայց ամեն դեպքում էլի սահմանափակումներ չկան։ Հա, սահմանափակումներ բնականաբար հնարավոր չէ։ Քանի որ ինձ հիշում է ժամանակի մասին, ես ուզում եմ խոսենք այս հուշանվերի մասին, որ Հայկական Բարեգործական Ընդհանուր Միությունը հատուկ ձեզ համար է պատրաստել, ու նաև գրքի ինչպես ստացվեց այս այս զգացողություններ, ես խնդրում եմ ահամես նաև ցուցադրել հաստատիտողներին։ Բայց ամեն դեպքում ցույց տա։ Փափանցիկ է։ Փորձի պայս։ Իստում այս կերևա։ Ուրեմն Հայկական Բարեգործական Ընդհանուր Միությունը ունի այսպիսի մի տրադիցիա, որ դա հատուկ պատրաստվում է բոլոր այն մարդկանց համար, ում ուզում են ասել շնորհակալություն, որևիցե միջամտության կամ որևիցե ծառայություն իրենց։ Փարոս Թատերախումբը ձեզ ասել շնորհակալություն։ Այո, Փարոս Թատերախումբը, որին որ ես ինքս շատ շնորհակալ եմ, որովհետև նրանց հետ աշխատելը շատ հետաքրքիր էր, եւ այս հուշանվերը ես ստացա որպես իմ փոքրիկ լուման հայկական բարեգործականում ներդնելու համար։ Եթե ժամանակը սահմանափակի, կարծում եմ նաև կարևոր է խոսել այս գրքի մասին, Վարան Թեղինակի մասին։ Ուրեմն Վարանը ասեմ, որ բավականին շատ լուրջ հեղինակ է, շատ լուրջ, որը գրվում է նույնիսկ տարբեր լեզուներով, ինքը բավականին, այսպես ասեմ, հետաքրքիր մտածելակերպով մարդ է, որի հետ որ ես ցանոթացա ինձ իմ ներկայացման պրեմիերային, բավականին երկար խոսեցինք եւ այլ եւ այլ, եւ նա ինձ նվիրեց ահա այս 7-րդ քավարանը, պիեսը, բավականին այսպես անհասկանալի, բայց հետաքրքիր մակագրումով։ Այս կարգին հասկանալի է, ես արդեն հասցրեցի կարդալ։ Բրավո, ես միայն հասկացել եմ, որ գրված է Վարանդից, ի վերջո։ Բավականին հետաքրքիր պիես է, ասեմ, ես կարդացել եմ շատ հետաքրքրությամբ, բայց ցավոք պետք է նշեմ, որ այն բեմադրելը մի քիչ խնդիր է։ Նախ առաջին հերթին դերասանախումն է բավականին մեծ, եւ երկրորդ հերթին Գրիգոր Զոհրաբ, Սիամանթո, Դանիել Վարուժան, Ռուբեն Սևակ, Կոմիտաս Վարդապետ եւ այլն եւ այլն եւ այլն, այսպիսի մարդկանց կերպարները ամեն մեկին չես վստահի, եւ շատ դժվար է, բայց հուսան կլինի տարբերակ։ Ես փորձում եմ, ես երևի թե փորձեմ սա մեկ այլ թատրոնի կամ հենց դրամատիկական թատրոնի, Երևանի քաղաքապետարանի դրամատիկական թատրոնի Արմեն Խանդիկյանին երևի առաջարկեմ, որովհետև նա սիրում է այսպիսի պիեսներ բեմադրել, կամ թեկուզ Վայսուրենիչին, Վայշավերդյանին, միգուցե նա փորձի, որովհետև սա ինձ համար չէ, բավականին այսպես ծավալուն եւ բավականին մեծ ու լուրջ գործ է ուզում, այսինքն շատ մեծ թատրոն է պետք իր ամբողջ անձնախմբով, դերասանախմբով, որպեսզի կարողանա սա բեմադրել։ Սայլ Վարանդի հետ իմ հանդիպումը։ Մաղթում ենք բուրըն ստեղծագործական ուղի Հայաստան Թեհրանայով։ Օվկիանոսի պահը ես միանշանակ անկեղծ եմ ասում, իսկ ուզում եմ էներգիան կհերիքի, որպեսզի ժամանակ, քանի որ ժամանակը արդեն մոտենում է իր ավարտին, խնդրեմ ձեր խոսքը գուցե նրանց, ում հետ այս ընթացքում աշխատել եք, Թեհրանում ասես թույլատրվում է 3W Fortuna TV-ի կետերը, գուցե ծանոթներ անպայման հետևեն,
Խնդրեմ տեսախցիկը ձեզ։ Ես նախ շնորհակալություն եմ ուզում հայտնել հերթական հրավերի համար, ժամանակ կգտնեմ միուս անգամ գալ, արդեն մի քիչ ավելի ծավալուն կպատմեմ եւ Բեյրութի մասին եւ այդ օվկիանոսի մասին, ինչպես անցավ։ Հուսակ նաեւ Լոնդոնի եւ ԱՄՆ-ի։ Եթե հրավերները հաստատվեն միանշանակ, հետաքրքիր ժամանակ եմ անցկացնում այնտեղ, բայց ամենայն անգերությամբ շատ լուրջ կարոտում եմ։ Կարոտում եմ Վանաձորը, կարոտում եմ այստեղի Աշունն ու Գարունը, կարոտում եմ Հովհաննես Ավելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի բեմը, նույնիսկ փոշին, էլ չեմ ասում, թե ինչքան եմ կարոտում տիկնիկային թատրոնի իմ տիկնիկներին ու տիկնիկավարներին։ Ճիշտ ասած, մի քիչ ձեզ էի կարոտել, Էդգար։ Հա, ձեզ ասելու ես անհետ դու կողմ խոսում, դու կապչուն ես։ Ես կոչ եմ անում, գնացեք, ստեղծագործեք, աշխատեք, ձեր հնարավորությունները, չգիտեմ, որտեղ որ ձեզ կարողանում եք սպառեք, բայց անպայման վերադարձեք, որովհետև ես ու դու պետք է պահենք այս Հայաստանը, այս փոքրիկ Հայաստանը, հայոց լեզուն, հայերենը, հայկական մշակույթն ու արվեստը, իսկ տարածել դա ոչ թե դա աստվածահաճոյ գործ է, դա վատ բան չի, գնացեք, ձեր ուժերը, չգիտեմ, որտեղ ուզում եք օգտագործեք, արեք այն, ինչ որ կախված է ձեզանից, մի քիչ թեկուս պարսկահայկական, չգիտեմ, կամ սիրիա հայկական, կամ ամերիկյան հայերի համար ինչ-որ բան անելու, բայց հետո վերադարձեք, որովհետև եթե ես ու դու գնանք, ապա ով այստեղ ստեղծագործելու։ Ես շնորհակալություն եմ ես Էդգարը։ Այո, որ կարողանում ես գնալ եւ վերադառնալ, եւ շնորհակալություն, որ իսկապես այդ գործը արել ես, կարծում Հայաստանի շատ կարիք կա, պարզապես ու ընդհանրապես բոլոր համայնքներում Հայաստանի դուրս։ Շնորհակալություն, մաղթում ենք։ Շնորհակալ եմ ձեզանից։ Շատ-շատ շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հայգելի հրստատող բարեկամներ, Բացենյակը շնորհակում է աշխատել եթերում այս պահին երաշտական կատարում։ Սիրելի հեռուստատեսողներ, վերադարձանք տաղավար եւ այժմ ուզում ենք խոսել հոբբիներից, հոբբիներ ունեն շատերը, գուցե դրանք լինի ինչ-որ բաներ հավաքելու տեսքով կամ ուղղակի հեռուստացույցը դիտելով, բայց ամեն դեպքում սոցիոլոգիական կենտրոնները պարզել են, որ մեծ հասակներ հիմնական մեծ մասը, այսինքն ամբողջ մարդկանց 28%-ը հոբբին դա հեռուստացույց դիտելն է, իսկ երիտասարդները հիմնականում ավելի շատ զբաղվում են համացանցով, բայց ինչպիսին էլ այն լինի, դա շատ կարևորվում է գիտնականների կողմից եւ Կարոլ Հոֆմանը, Հարվարդի համալսարանի շրջանավարտ, համոզված է, որ հոբբին նաեւ խթանում է ուղեղի շրջանի համար պատասխանատու դրական էմոցիաները, նաեւ օգնում է կենտրոնանալ, ավելի հասկացում միտքը, խթանում է ստեղծագործական ձիրքը։ Նա համոզված է, որ հոբբին հաճելի խնդիր է, հայտնի մարդիկ եւս ունեն իրենց հոբբիները, բայց նրանք չեն տարբերվում սովորական մահկանացուներից, հոբբի հավաքողներից, բայց հիմնականում ասում է, որ աղջիկները ինչպես միշտ սովորաբար հավաքում են տիկնիկներ, իսկ տղաները ավտոմեքենաներ, բայց իհարկե նաև կան շատ տարքիր հոբիներ, կարելի ասել անգամ տարօրինակ, թե ինչպես կարող են դրանք հավաքվել, բայց աշխարհը հետարքիր նաև այդպիսի մարդկանց, ովքեր ունեն հետարքիր սովորություններ հավաքելու տարբեր եւ տարօրինակ բաներ։ Այնակ գոյություն ունեն ամենահայտնի հոբիների շարքերը, մենք իհարկե ներկայացնենք նաև ամենահայտնիների հոբիների շարքերից, բայց մինչ այդ ուզում եմ գործընկերոջից իմանալ, հոբի ունես եւ այդպես որպես հատուկ որ համարում ես քո հոբին է դա, գուցե եղել կամ հիմա կոնկրետ ինչ-որ բաներ հավաքելու հետ կապված հատուկ հոբի չունեմ։ Հայկելի հեռուստատեսողներիս կա Օլեգ Լուկաշենկոն ունեցել է հավաքածուներ տարբեր տիպի շոկոլադների, փափուկ խաղալիքների, չինական ճենապակու եւ այլն։ Երկիչներ Արեգ Ազմանովն ու Միլաձեն ունեն զենքերի հավաքածուներ, իսկ հա Անիտա Ցոյը մինչեւ հիմա էլ պաշտում է տիկնիկներ ու շանակում է հավաքել տիկնիկներ։ Նաեւ Եվգենի Պետրոսյանը յօրինակ հոբի ուներ, ով հավաքում էր ծաղրացու տիկնիկներ, իսկ երկիչ Վիտասը կակտուսի մեծ սիրահար է եւ նրա բոլոր անկյուններում եւ աշխատանքում Բազմոցը կակտուսից այո։ Դրա համար է ձայնը այդպես ծակողից։ Եվ Էլթոն Ջոնը հավաքում էր կոպեկներ, բայց հետո երբ հասկացավ, որ ընտանիքի անդամները գողանում են վերցնում են այդ կոպեկները, նա սկսեց արդեն ապսեներ հավաքել, 15 տարեկից էր նաեւ։ Իսկ այսօր արդեն հավաքում է հազվագյուտ լուսանկարներ։
ու նաև հակուսներ։ Բրեդ Փիթը ոսկե իրերի մեծ սիրահար է, բարեկամներ, չափազանց տարօրինակ հոբի ունի նաև Արնոլդ Շվարցնեգերը, ով մեքենաներ է հավաքում եւ հատուկ ինքնատիպ մեքենաներ, նաեւ խաղալիք տարբերակով։ Իսկ ահա բարեկամներ, Դեմի Մուրը յետ չի մնում իր ընկերներից եւ նա եւս ունի տիկնիկներ շատ ու շատ, որոնք դեռ մանկության տարիներից հասել են եւ հիմա էլ լրացնում են այդ շարքերը եւ գլխավոր այս շարքերում իհարկե Բարբի տիկնիկներն են։ Մի օր Լիանան խոսում էր աշխարհում ամենամեծ հավաքածու ունեցող մարդուց եւ նա տղա հետաքրիր է, թե առաջին եւ երկրորդ հորիզոնականում տղաներն որ ովքեր հավաքում են տիկնիկներ եւ շատ մեծ է այդ հավաքածուն։ Մի քանի բնականոն զբաղեցնող։ Ահա, հարգելի բարեկամներ, իսկ ահա երգչուհի Վալերիան պարզում է պաշտում է գրքերի մեջ պահել ծաղիկների թերթիկներ եւ սա էլ համարում է իր հոբին։ Ես էլ բացահայտեցի, որ իսկապես փաստորեն դա էլ է հոբի կոչվում, այնուամենայնիվ ես եւս սիրում եմ նման գործողությունների անցնել։ Ես հիշում եմ, որ դու հետարքիր նաեւ հոբի ուներ, գրքերի մեջ նաեւ կենթաներ, մողես, բաներ չորացնել։ Պահում ես էլ այդ հոբին անիջա։ Ընդքան դու երևի ուզում ես այնպես անել, որ ես բախից բախնեմ տաղավարից։ Կարիչիներ, բաներ, այսպես չորացնում էր գրքերի մեջ եւ որպես էջանիշ օգտագործում անհետ է, դա կարծում շատ տարքիր հոբի է։ Որպես էջանիշ ծաղիկների թերթիկներն օգտագործում։ Չէ, որպես կենթաներ, մողեսներ, միջատներ, բաներ այսպես։ Ահա, դու հետ ես շփոթում այդ գործը։ Բարեկամներ, ինչ հոբի էլ որ լինի, կարևորը մասնագետներն ու հոգեբաններն ասում են, որ այն ծրում է ընկճվածությունը, ընկճախտ կոչվածը, հենց ամենաշատը դրսևորում, ամենաշատ դրսևորումներ արտահայտվում է այն մարդկանց մոտ, ովքեր չունեն հոբիներ, հասկանալի է, չէ՞։ Ամեն դեպքում ավելի լավ է ճանաչել հոբի քան խեղճ միջատներին չորացնել եւ ախր ես այնքան եմ վախենում միջատներից, հիմա բոլոր հարցատոնը կհավատամ, որ ես մողես եմ չորացնում։ Չի համոզեցի, դու վատ դերասանություն արեցիր այս եղանահի ջան։ Ամեն դեպքում տատիկը մեզ է սպասում քիչանց, իսկ այժմ դիտենք վեսկադը եւ վերադառնանք։ Ես քեզ հետ չեմ խոսում։ Սելիերս այտողներ եկավ ձեր կողմի չատերից սպասված, շատերի կողմի սպասված բաժինը, հիմնականում այն սպասում են հավանաբար տատիկները, մայրիկները, քույրիկները, որովհետև տատիկի բաժինն է եւ շատ օգտակար խորհուրդներով եւ այս անգամ տատիկը մեզ խորհուրդ է տալիս օգտագործել շատ վարունգ։ Այո, վարունգը հրաշալի միջոց է շատ-շատ բաների դեմ եւ հիմա կներկայացնենք։ Վարունգը նպաստում է օրգանիզմից նյութափոխանակության ընթացքում կուտակված նյութերի դուրսբերմանը, քանի որ աղքատ է ազոտային միացություններով եւ հարուստ ջրով, ապա համեմատած ազատ հեղուկների հետ այն ներծծում է դանդաղորեն եւ դուրս գալիս արագորեն։ Ցածր կալորակարության շնորհիվ վարունգը կարելի է օգտագործել բեռնաթափման օրերին։ Մասնագետների կարծիքով վարունգ օգտագործելուց նվազում է ածխաջրային եւ ճարպային փոփոխության փոխանակության ներողություն ակտիվությունը։ Այդ իսկ պատճառով երիկամային ուլյարդի հիվանդություն ունեցողներին խորհուրդ է տրվում շատ օգտագործել վարունգ։ Եթե սրտային արատներ կան հայտնաբերված մարդկանց մոտ, ուրեմն բարեկամներ, առհասարակ ձեր սննդակարգից ի սպառ վերացնում եք վարունգը, որովհետև այս դեպքում չի կարելի եւ նաեւ լյարդի որոշ հիվանդությունների եւ արյան բարձր ճնշման ժամանակ եւս հակացուցված է ուտել վարունգ։ Հակացուցված այս դեպքում մաշկը մաքրել վարունգով եւ վարունգը հիանալի պաշտպանիչ դիման կարող է հանդիսանալ կանանց ու աղջիկների համար։ Վարունգը կարելի է կտրատել, լցնել տարայի մեջ եւ վրան ավելացնել օղի։ Շիշի երկու շաբաթ թողնում եք արևի տակ, բարեկամներ, այն օգտագործում եք չբացած վիճակում, դրանով կարելի է թրջել թանզիֆի կտորն ու շփել դեմքը։ Վարունգի ջուրը համարվում է դեմքի մաշկը թարմացնող, փափկացնող եւ որ ամենակարևորն է մշտապես երիտասարդացնող հատկություններով։ Նաեւ զգացել եմ, Անահիտ ջան, իմանալական փորձից կարող եմ խորհուրդ տալ թարմացնելու համար հրաշալի միջոց, երբ որ հոգնած եք, վարունգը իսկապես հրաշալի թարմացնող միջոց է, օգտագործեք եւ կհամոզվեք։ Եվ էլեկտրական լույսից հետո ու նաև համակարգչի հետ շատ աշխատելուց հետո ակնաբուժները խորհուրդ են տալիս վարունգը կտրատել, իհարկե թարմ վարունգի մասնախոսքը գնում ոչ թե թթու տարբերակում, չէ, եւ դնել աչքերին։ Աչքերին, ահա, ինչպես էի կռահում։ Ասեմ, գրպանում ինչու պետք է դնես, որ զանաս համակարգիչ մի ասես վարունգը գրպանից դուրս է։ Այո, այո, կռահեցի Յանայի, այս զանան միշտ կռահողականության վրա իսկապես։ Քեզնից եմ սովորել, գիտես, որ մարդու հետ աշխատում են, սկսում են նրա նման մողեսներ չորացնել։ Հարգելի բարեկամներ, ասա այդ կարդ լավ ես բարի։ Էդ էի ուզում ասել, ասա։ Հարգելի բարեկամներն էի։ Հարգելի բարեկամներն էի ուզում ասել, եթե փոխանցեի քեզ խոսքը։ Էլի կրահեցի։ Կրահեցի։ Այսօր քո կրահողականությունը շատ բարձր մակարդակի է։ Դե մստապես բարձր է, դե կանանց մեկ ամսյակ ես գայաններ գոյություն ունեն այդ կարճը։ Այո, ցավոք սրտի ապրիլի 7-ից սկսում է դանդաղել դա։
Ոչ, ավելի արագում, արագ աշխատում։ Այո։ Սիրելի հեռուստատեսողներ, ավելի ճիշտ հարգելի հեռուստատեսողներ ջան, ես ուզում եմ եւս մեկ անգամ ողջունել որ նրանց ովքեր հենց նոր միացան մեզ, տատիկի դեղատոմսն այսօր այսպեսին էր, բայց դուք մնում եք մեզ հետ, որտեղ փետակրքի դեռ արջևում է։ Ողջույն բոլոր տատիկներին։ Մեր կյանքը շատ գեղեցիկ դրական էմոցիաներով է լսում նվերները եւ շատ հաճախ սիրում ենք թե նվիրել եւ նվերներ ստանալ եւ հատկապես ու Վալենտինի օր աղջիկները, հայ աղջիկները շատ տարապում են ինչ նվիրել նասկուց բացի, գուլպաներից բացի եւ չինացի մասնագետները ստեղծել են բազմաթիվ հետարքիր նվերներ, որոնք իսկապես կարող են թե տղաներին, թե աղջիկներին շատ հետարքիր էմոցիաներ պարգևել եւ հետարքի օր ստեղծել են երկտեղանի անձևանոց։ Պատկերացնու եք երկկողմանի երկտեղանի անձևանոց կոմպակտ գրասենյակ, այսինքն գրասենյակը անմիջապես կարող եք տանել եւ նվիրել, այսպես թե շարժական գրասենյակի մասին չի խոսքը։ Սեղան ապս է, սեղան ամբողջությամբ ինքը ապս է եւ հետարքիրը լուսով գուլպան։ Այսինքն այսպես զիզիպիսի մեծակի լույսեր վառող եւ մարող լույսեր գուլպաներ։ Այսինքն նաեւ այս գուլպաների առանձնահատկությունը գիտեք որն է հարգելի հեռուստատեսողներ։ Որպեսզի ոտքի դեմը տեսնես։ Ոչ, որպեսզի երբ նվիրողը անհատ մնա, կհասկանան արդյոք գոյություններ այլ գուլպան նվիրող։ Ինչի մասն եմ ես ավելի ճակետները բացեմ, նրանք ովքեր որ այս մարդկանց իրենց ելիներին նվիրել են գուլպաններ, բարեկամներ, եթե այլ գուլպան նվիրողներ լինեն, միանգամից կբացահայտեն, ասես չեն կարող ասել, որ օրինակ այլ գուլպան նվիրող նրանք ունեն կամ չունեն։ Ես կարծում եմ, այսքան շատ փիլիսոփայելու փոխարեն կարելի է ընդհանրապես ենթադրել Անայի ջան, որպեսզի քայլելուց մութ ժամանակ տեսնես չէ, դա չէր միայն, որ մութ տեղը լուսավորի այդ մարդու։ Այո, իհարկե, լուսավորի ուղի, խոսքը դրա մասին է։ Դուք դու մի քիչ լավ չես հասկանում այսօր։ Ես ուղղակի այսօր մի քիչ չափի շատ եմ հասկանում, եւ դա դեթե ձեր չի տալիս Անահիտ ջան։ Այո, ես այնքան ծաղացի, որ կադրից հեռացա։ Հարգելի բարեկամներ, իսկ ահա Բրեդ Փիթը ինչ գիտի, ինչ նվիրի իր կնոջը, որը միանգամից նրան կուրախացնի։ Ոչ ավել, ոչ պակաս, ինստումը չէ, ինձ թվում է ֆիլմից է եկել, նա ընդհատ Անջելինա Ջոլիին դանակներ են վիրում, որովհետև Ջոլին ունի դանակների զգալի հավաքածու եւ 12 տարեկանից սկսած դերասանուհին դանակի սիրահար է եւ նրա բոլոր դարակներում կանացի իրերի մեջ անընդհատ կարելի է գտնել դարակ, դանակ, դարակ, դանակ, այո։ Եվ իհարկե ամենահետաքրքիրն այն է, որ նրա որդին Մետոքսը նույնպես տարել է այս գործը եւ հաստորեն Մայրիկի հոբին շառնակում է եւ շառնակում է հավաքել դանակներ։ Իսկ հա Նիկոլ Քիդմանը հրեական մետաղադրամներ էր հավաքում եւ նկարահանումների ժամանակ էլ նա, եթե հանկարծ հատակին որևէ մետաղադրամ էր տեսնում, միանգամից կարող էր ընդհատել նկարահանումը եւ ասել, որ դա պետք է գետնից վերցրի, ասում էր, որ իր հաջողությունը չի կարելի գետնին ընկնել գցի։ Տատիկս էլ էր ասում, ասում էր, եթե անգամ 1 կոպեկ ընկնում եք հոգրբանից, պետք է անպայման վերցնես, որովհետեւ քո հաջողությունը կարող է գնա։ Իհարկե չգիտեմ սա որքանով է ճիշտ։ Ամեն դեպքում, եթե ունեն գեղեցիկ սովորույթներ, շարունակենք, փոխանցենք այն մեր զավակներին եւ իհարկե բայց ոչ դանակներ հավաքել։ Ոչ դանակներ հավաքել, իհարկե։ Բայց եթե կան գեղեցիկ ավանդույթներ, գեղեցիկ ցակատարություններ, անպայման փոխանցենք դա հաջորդ սերնդին, որ այսպես դու էլ ինչ-որ, ես դու ասում ես, տատիկս ասում էր այսպես, որ դու էլ մի բան քո թորնիկին կարողանաս փոխանցել։ Այո, ինքն թորնիկին, ես նրա հետ կգամ եթերի։ Այո, ես համոզված եմ։ Իհարկե, սա ժամանակ այս նույն երիտասարդ տարիքին կլինեմ, դու արդեն տատիկ կլինես, բայց ամեն դեպքում կարող ենք համագործակցել։ Քեզ հույս տուր, իսկ մենք էլ լիսա։ Ես ու մակես մի սով բուլպաներ եմ, պետք որպեսի լուսավորվի քո, ոչ թե ուղի։ Ապագան, լուսավոր ապագան։ Ոչ թե ուղին այլ մտքեր հետ կա, այլ մտքեր։ Բարեկամներ, տոնական օր ենք մաղթում բոլորիդ եւ մաղթում, որ հենց այսօր առանձնանա մարտի 21-ն առանձնանա վավարտին հասկանալով, որ իսկապես հրաշալի օր էր եւ արդյունավետ օր ձեզ համար։ Կհանդիպենք եթերում անպայման, ժպտացեք լայն ու հիշեք, որ ամեն ինչ լավ է լինելու։ Կանաց միամսյակը շարունակում է 21-ը նույնպես մտնի այդ միամսյակի մեջ եւ եւս մեկ անգամ ուզում ենք շնորհավորել բոլոր կանանց աշխնային մայրերին եւ երկարակեցություն միշտ այդպես գեղեցիկ մնաք եւ առողջ լինեք։ Ես ասում եմ ինչու՞ ես բարի, հաստատ շարունակում եք անաց մեկ անգամ։ Այո, իհարկե։ Մնացեք մեզ հետ։